իրավական շաբաթ։ Ինչու մարդու իրավունքների եվրոպական դատարանն արդարացրեց գործատուին և ինչ պետք է իմանա յուրաքանչյուր աշխատող։ Ինչ իրավակարգավորումներ են առաջարկվում Հայցի ապահովման միջոցի ինստիտուտում քաղաքացիական դատավարության օրենսգրքի նախագծով։ Հունվարի 12-ին Բարբուլեսկին ընդդեմ Ռումինիայի գործով մարդու իրավունքների եվրոպական դատարանն արդարացրեց աշխատողին հեռացրած գործատուին։ Հեռացման պատճառը աշխատանքային ժամին աշխատողի կողմից կատարված գրագրությունն էր, այն անձնական բնույթի էր։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Գործատուն իրավունք ունի ստուգել իր աշխատակցի տվյալ դեպքում իմ անձնական նամակագրությունը, եթե դրանք կատարվել են աշխատանքային ժամերին։ Նմանահամոզմունք է արտահայտել մարդու իրավունքների եվրոպական դատարանը Բարբուլեսկյուն ընդդեմ Ռումինիայի վճռում։ Սա առաջին գործն է, որ եվրոպական դատարանը արդարացրել է գործատուին, իրավաչափ ճանաչելով նրա գործողությունները մոնիթորինգի ենթարկել աշխատողի նամակագրությունը։ Աշխատող աշխատանքային ժամերին մասնավոր գրագրություններ արել իր նշանացի և իր եղբորեր և բավական ընդարձակ 45 էջ ընդհանուր կազմում էր մի որոշակի ժամանակահատված մոնիտորինգի և դա դատական քննության առարկա էր։ Եվրոպական դատարանը հայտարարեց, որ ողջամիտ է գործատուի մտահոգությունը ընդհանրապես, որ իր աշխատողները աշխատանքի ժամին զբաղվեն աշխատանքով, այլ ոչ թե անձնական բնույթի գործերով։ Այս համատեքստում կողմերի բազմաթիվ պաստարկները կենտրոնանում են մեկ հարցի շուրջ. արդյոք աշխատողը ողջամիտ մտահոգություն կարող էր ունենալ, որ իր գրագրությունը պաշտպանված է անձնական կյանքի իրավունքով։ Այո, թե ոչ հարցի պատասխանը տալիս է աշխատանքային կանոնակարգը։ Եթե աշխատողը պատշաճ կերպով ծանոթվել է, իմացել է, նշանակում է նա չի կարող ակնկալել անձնական կյանքի պաշտպանություն։ Դրանով իր համաձայնություն տալիս է, որ ինքը հրաժարվում է այդ ոլորտում իր անձնական կյանքի պաշտպանությունից, որտեղ նա պետք է իր աշխատանքային մասնագիտական պարտականությունները կատարի։ Հետևաբար շատ կարևոր է այսուհետ, և ընդհանրապես դա մեր օրենքներում կա և նման վեճեր եղել է, որ գործատուն պատշաճ կերպով ծանոթի աշխատողներին, թե նրանք կարող են մասնավոր գրագրություն վարել թե ոչ, կարող են օգտագործել հիմնարկել ռեսուրսները թե ոչ, անձնական նպատակներով, որտեվ կան շատ դեպքեր, որտեղ գործատուն մասամ թույլ է տալիս օգտագործել ինտերնետ ռեսուրսները, համակարգիչը, նույնիսկ իրենց անձնական գույքը տեղավորեն գրասենյակում։ Դա կապված է գործատու և աշխատող հարաբերությունից։ Եվրոպական դատանի դատավորներից մեկն այս գործով արտահայտել է հատուկ կարծիք, շեշտելով, որ իրականում տեղի ունեցել անձնական կյանքի իրավունքի խախտում։ Այս տեսանկյունից պաստաբան Արփինե Եղիկյանը կարծում է, որ հարկավոր է որոշակի ճկունություն հաղորդել ներքին կանոնակարգերին։ Այսօրվա ժամանակահատվածում, երբ բոլորի համար ինֆորմացիայի հիմնական աղբյուրը հանդիսանում է համացանցը, և բոլոր աշխատողները իրենց պարտականություն են համարում և ներքուստ և գործատուի պահանջով անընդհատ բարելավել իրենց մասնագիտական գիտելիքները, անընդհատ տեղեկացված լինել իրենց գործունեության ոլորտում տեղի ունեցող նորություններին, ապա նրանք բնականաբար ամենամատչելի տարբերակով, ինչ այսօր կարելի է համարել համացանցը, պարտավոր են տեղյակ լինել այդ նորություններին և զարգացնել իրենց գիտելիքները, իմանալ նոր տեղեկություններ ու սահմանազատել, թե երբ է աշխատողը օգտագործում ինտերնետը իր նպատակներով և երբ միայն աշխատանքային, շատ դժվար է։ Բարբուլեսկյուն ընդդեմ Ռումինիայի վճիռը որևէ նոր բացահայտում չի անում այս համար, եզրահանգում է Արփինե Եղիկյանը։ Մեր օրենսդրությունը գործատուներին հնարավորություն է ընձեռում սահմանել ներքին կանոնակարգեր և գծել խաղի կանոնները։ Եվ յուրաքանչյուր գործատու իրավասու է այդ ներքին կանոնակարգերով սահմանել որոշակի չափանիշներ, թե ինչպես պետք է օգտագործվի գործատուի գույքը, ինչ նպատակներով, ինքն է իրավասու թույլ տալ աշխատողին օգտագործել այն անձնական նպատակներով կամ չօգտագործել։ Նմանաբնույթ իրավիճակներից խուսափելու համար մի կողմից գործատուն պետք է պատշաճ կերպով իրազեկի աշխատողին իր իրավունքների և պարտականությունների վերաբերյալ, իսկ աշխատողներն առավել ուշադիր լինեն աշխատանքային պայմանագիրը ստորագրելիս և ներքին կանոնակարգերին ծանոթանալիս։ Հունվարի 11-ին հանրային քննարկման է ներկայացվել Հայաստանի Հանրապետության քաղաքացիական դատավարության օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու վերաբերյալ նախագիծը։ Ընդգրկուն այս փաստաթուղթում առաջարկում են նոր իրավակարգավորումներ, որոնք ուղղված են մրցակցային դատավարության սկզբունքի զարգացմանը։ Այս տեսանկյունից մասնագետները կարևորում են փոփոխությունները Հայցի ապահովման միջոցների ինստիտուտում։ Մարամասներ Ասխիկ Կարապետյանի ռեպորտաժում։ 1998 թվականի գործածության մեջ դրված քաղաքացիական դատավարության օրենսգիրքը այժմ լուրջ խնդիրներ է առաջ բերում պրակտիկայում։ Խոցելի
ինստիտուտներից է հայցի ապահովման միջոցի կիրառումը։ Փաստաբան Տարոն Սիմոնյանը նշում է, որ եթե գործող օրենսգրքում մի քանի հոդված է նվիրված այս ինստիտուտին, ապա այժմ առաջարկվում են նոր և հստակ կարգավորումներ։ Այսինքն գործող քաղաքացիական դատավարության օրենսգրքում հայցի ապահովմանը նվիրված էր մի քանի հոդված և ոչ ընդարձակ կարգավորմամբ։ Հիմա մի քիչ թե հոդվածների քանակը, թե դրանց բովանդակությունը ավելի ընդարձակվել է և դրա ներսում ավելի հստակ կարգավորումներ է տրված, որպես նորություն հակընդդեմ ապահովումն է։ Փաստաբանը նշում է, որ այս ինստիտուտի միջոցով փորձ է արվել երաշխավորել նաև պատասխանողի իրավունքները, որոնք շատ դեպքերում խախտվում են հայցի ապահովման միջոց կիրառելու միջնորդությունը բավարարվելու դեպքում։ Իրավաբան Նորայ Բալայանը մեզ հետ զրույցում մանրամասնում է հակընդդեմ ապահովման էությունը։ Տեսեք, անձը հայցի ներկայացնում ինչ-որ ընկերության դեմ, միաժամանակ պահանջում է հայցի ապահովման միջոց կիրառել ընկերության բոլոր ակտիվների վերաբերյալ։ Այսինքն մի անձի գործողությամբ մի ամբողջ ընկերության աշխատակազմ ըստեղության աշխատավարձից զրկվում է, որտեղ հայցի ապահովման միջոցը կիրառվել և ընկերության ղեկավարությունը չի կարող տնօրինել իր ակտիվները։ Պատասխանողը նույնպես իրավունք ունենա միջնորդության դիմելու դատարան հայցվորի ապահովման ակտիվների և գույքի նկատմամբ արգելանքի միջոցներ կիրառելու։ Նախագծի 125-րդ հոդվածի համաձայն հակընդդեմ ապահովման միջնորդությունը բավարարելու դեպքում պատասխանող կողմը պարտավոր է հակընդդեմ ապահովման գումարը փոխանցել դատարանի դեպոզիտ, և այս պարտականությունը չկատարելու դեպքում դատարանը կարող է պատասխանողի միջնորդությամբ հայցի ապահովման միջոցը վերացնել։ Ըստեղության կարծես թե զրպաշապիկի դեր կկատարի այն անձի նկատմամբ, ով ցանկանում է հայցի ապահովման միջոց կիրառել այն ընկերության նկատմամբ, որ ունի որոշակի թվով աշխատակիցներ։ Ներկայումս է լինում են դեպքեր, երբ փաստաբանները հակընդդեմ ապահովման միջնորդությունները ներկայացնում, սակայն դրանք գլխավորապես մերժվում են դատարանների կողմից։ Օրենսդրությունով կարգավորված չէ որպես այդպիսի։ Եթե փորձ կատարեք դատավարության շրջանակներում բերեք պատասխանողի կողմից նման բան, արդեն դատարան ինքն է որոշում։ Իսկ հիմա արդեն օրենսգրքի նախագծով հստակ է դա։ Լինում են նաև դեպքեր, երբ վճիռ կայացնելուց հետո հայցի ապահովման միջոցը դադարեցվում է, մինչդեռ վճիռը շարունակում է անկատար մնալ։ Նորայ Բալայանի խոսքով այս խնդրին նույնպես լուծում է առաջարկվում։ Հստակ կարգավորված է, որ հայցի ապահովման միջոցը երբ է դադարում։ Այսինքն հայցի ապահովման միջոցը կդադարի այն դեպքում, եթե վճիռը կկատարվի, որը մինչ այդ ըստ էության մենք տրամաբանում դաբխում էր, որ հայցի ապահովման միջոցը դադարում է վճռի կատարմամբ, սակայն իրավական առումով ամրագրված չէր։ Մասնագետները նշում են նաև, որ քաղաքացիական դատավարության օրենսգրքի այս փոփոխությունները միտված են երաշխավորել կողմերի իրավահավասարության սկզբունքը և էականորեն բարելավելու են մրցակցային դատավարության սկզբունքները։ Ահա այն ինչ առանձնացել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։